Ինչ եք կարծում այս մարդկանցից ով է ավելի հարուստ։ Ձեր պատասխան ինչ որ բան կպատմի ձեր մասին։ Ահա մի թեստ, որը կօգնի հետաքրքիր փաստ բացահայտել ձեր մասին։ Ըստ ձեզ այս մարդկանցից ով է ավելի հարուստ։ Եթե ընտրեցիք համար 1-ը, դες համար շատ կարևոր է ձեր մասին ինչ կմտածեն շրջապատողները։ Սիրում եք հաջողություններ եւ գովեստ, երբեմն փառամոլ եւ եսասեր եք լինում։ Ձեր ուժեղ կողմերից են մարդկանց հետ հարաբերություններ կառուցելու կարողությունը, որոնք իդեպ հազվադեպ են խորը լինում։ Ձեզ ճանաչում են որպես դրական եւ վառ մարդու, ով լավատեսությամբ է վարակում եւ անկեղծորեն սիրում է կյանքը։ Փողին թեթև եք վերաբերվում, ինչպես եկավ, այնպես էլ գնաց։ Եթե ընտրեցիք համար 2-ը, ձեզ համար հարստությունը շատ լայն իմաստ ունի։ Հասկանում եք, որ փողը գոյության միջոց է, կարող է տալ որոշակի նյութական առավելություն եւ հաճույքով այն օգտագործում եք։ Բայց կարողանում եք ժամանակին կանգ առնել ծախսերի հարցում, իմանալով, որ միշտ պետք է որոշակի պահ ուստ ունենալ։ Ընդհանուր առմամբ կարողանում եք փող խնայել։ Հստակ գիտեք, իրական հարստությունը սերն է, ընտանիքը, բարությունը, փոխադարձ աջակցությունը։ Եթե ընտրեցիք համար 3-ը, հարստությունը ձեզ համար իշխանության հոմանիշ է, ուժեղ անձ եք, ով կարող է առաջնորդ դառնալ եւ ոգեշնչել այլ մարդկանց։ Երբեմն կտրուկ եւ կատեգորիկ եք լինում։ Չեք ուզում համակերպվել, որ շրջապատող մարդկանց կարծիքը կարող է տարբերվել ձերից։ Կարող եք օգնության հասնել դժվար պահին։ Սովորեք ձեր խոսքը պահել, ձեզ համար ինչ էլ արժենա։